Օրերս կանեպ կակաչ 2018 թվականին օպերատիվ կանխարգելիչ միջոցառումների շրջանակներում ոստիկաններն արթիկում ապօրինի թմրամիջոց պահելու եւ օգտագործելու հերթական դեպքը գրանցեցին։ Օգոստոսի 18-ին ստացված տեղեկություններն իրացնելով ոստիկանության կազմակերպված անձավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի եւ Շիրակի մարզային վարչությունների ծառայողները արթիկի բաժնի քրեական հետախույզների հետ թմրանյութ պահելու եւ օգտագործելու կասկածանքով ոստիկանության արթիկի բաժին բերման ենթարկեցին տուֆագործների փողոցի բնակիչ Նարեկ Հակոբյանին։ Հակոբյանի բաճկոնի գրպանից անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է թաց յուրահատուկ հոտով բուսական զանգված եւ սրվակ։ Ըստ Նարեկ Հակոբյանի հայտնաբերվածը կանեպե, որը նույն օրը քաղել էր իրենց թաղում վայրի աճած կանեպի թփերից հետագայում ծխելու համար։ Հայտնաբերվածն արգրավվել է, նշանակվել է փորձակնություն։ Փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։